Բարի սիրելիներս, այսօր գնում ենք աշակերտներիս տեսնելու։ Բարի սիրելիներս, այսօր գնում ենք աշակերտներիս տեսնելու։ Իրենց դասավանդել եմ Արցախում, եւ իրենք Արցախից տեղանվելուց հետո տեղափոխվել են նոր արտամետ, որ արտամետ ապրել։ Պսնվել որոշել է աշակերտներից Մանեին, Մանեին ու Բորիսին դուք հաստատ տեսել եք իմ արշավական վիդեոներից կամ Facebook-յան post-երից։ Հիմա տեսնում եք դուք իրենց նկարները։ Մանեից որոշել եմ պատրաստեմ chocolate box։ Երևի թե ցենաս։ Դես Բարիսին կնվիրեմ գիրք։ Ահա, սկսենք։ Всем привет, наши подписчики. Если всем кадр касались. А вот что там? Идет маны на сарке. Чем банки разные исламы? Փոխարախ։ Հիմա ուր են գնում անե։ Քամը քիզ մանուս, դե դու ես դեմ գիտակ քիզ մանուս։ Էս ինքը աշխոլա գամ են քեզ փոխարախ։ Էս փոխարախ գամ, մի հատ կապիկ այլ։ Որի կատը ցայ կապիկը ստեղ չի։ Սելմանեի դպրոց։ Գրեթե ծախ հանդիգնեի գործը։ Այս այստեղ։ Ճարը ճարի։ Բաց լինեն քիան մետ։ Красиво выступил. Игнатин, пока. Мартин. Я Гитен. Айсорва Амар Айскана. Ага, не пойду.